Բարև ձեզ հարգելի գործընկերներ, շնորհակալություն մասնակցության համար։ Անվտանգություն և ժողովրդավարություն հասարակական կազմակերպությունը շարունակում է քննարկումների շարքը։ Այս շարքը բացվեց անցած տարեվերջին և մի քանի քաղաքական ուժերի խորհրդարանական և արտախորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչների հետ քննարկում էինք 2021-ը իբրև հետպատերազմյան առաջին տարի, ամփոփում էինք ցավոք ոչ ձեռքբերումները, այլ կորուստները, ձախողումները, տապալումները։ Այսօր պիտի խոսենք մեր բոլորի համար մասնագիտական թեմայից, խոսքը մամուլի և խոսքի ազատությանն է վերաբերում, այն նահանջը, որը շարունակում է արձանագրվել գործող իշխանության օրոք, այն սահմանափակումները, երբեմն անգամ այն ռեպրեսիվ միջոցները, որ կիրառվում են մամուլի նկատմամբ և ընդհանրապես խոսքի ազատության ոլորտում, որոնք ցավոք երբեմն աչքաթող են արվում միջազգային կառույցների կողմից, որոնք սովոր էին տասնամյակներ շարունակ Հայաստանին լուրջ դիտողություններ անել։ Մենք չենք տեսնում դա վերջին մի քանի տարիներին, հատկապես հետպատերազմյան շրջանում մի քանի լրագրողական հանրույթի համար անընդունելի սահմանափակումներ են մտցվել, որոնք ամրագրվել են նաև օրենքով, օրինակ ծանր վիրավորանքը քրեականացվել է, մի քանի ամիս առաջ հիշում եք, որ նաև անընդունելի կարգավորումներ մտցվեց միջնորդականացված աղբյուրներին հղումների մասով, դրանց բոլորի հետ կապված լրագրողական կազմակերպությունները և տասնյակ խմբագիրներ և գրավոր և հարցազրույցների տեսքով արձագանքել են, բայց դա որևէ բան ցավոք չի փոխել գործող իշխանությունների վարքագծի մեջ։ Մեր քննարկման այսօր այս և հարակից թեմաներով, մամուլի և խոսքի ազատությանը վերաբերող թեմաներով մասնակցել Հայաստանի ժուրնալիստների միության նախագահ 168 ժամ պարբերականի և համանուն գլխավոր խմբագիր Սաթիկ Սեյրանյանը, հրապարակ օրաթերթի և համանուն գլխավոր խմբագիր Արմեն Եղանյանը, անվտանգություն և ժողովրդավարություն հասարակական կազմակերպության նախագահ ազգային ժողովի նախկին պատգամավոր Նայիրա Զոհրաբյանը և Երևան Today կայքի լրագրող Սյուզի Բադոյանը։ Քննարկումը բացենք Տիկին Սեյրանյանով իբրև միության նախագահ, խնդրելով նրան ներկայացնելու 2021-ի խճապատկերը մամուլի և խոսքի ազատության առումով, ներկայացնելու այն հիմնական սահմանափակող միջոցները, որ իշխանությունը կիրառեց մեր լրագրողներից նկատմամբ և հնարավորինչ հակազդեցություն մենք լրագրողական հանրույթը փորձեցինք ներկայացնել դրանից համեցեք։ Կազմակերպիչներին այս քննարկումը չափազանց կարևոր է, նման քննարկումները կարծում եմ։ Ես քննարկումը սկսելու համար ավարտացել եմ մի քիչ, որը ինչ-որ մասով արդեն տալիս է պատկերը։ Նախորեն 2019-20 թվականներին Ժամանակային լրատվամիջոցի լրագրողներին վերաբերող 176 հայց է ներկայացվել դատարաններ, որոնցից 94-ը 2019 թվականին և 82-ը 2020 թվականին, սրանք տարեվերջին մոտ ժամանակահատվածի տվյալներին վստահեն փոփոխված չէին, որովհետև մենք ամեն օր հայտնաբերում ենք անապատալի ենք գալիս, որ միլիոն դատական հայց է ներկայացնում դատարանում, այնպես որ սա չի համաներաշնական, բայց պատկերը ինչպիսին է մամուլի համար 2021 թվականը, 2020-ն, 19-ն, 21-ն է ծանր և ոչ նպաստավոր, և 22-ն թվում է ավելի ծանր է լինելու, որովհետև ես երբեք չեմ տարանջատել երկրի հասարակական, քաղաքական հանրային կյանքը մամուլը արտահայտում է երկրի տեղավորների հասարակության շրջանում տեղավորական գործընթացները և չպետք է տարանջատել և ամբողջությամբ արտացոլվում է և ինչպես 19-20-ը առավել ևս 21-ը և 22-ը կլինի ոչ նպաստավոր երկրի համար, դրա մասին վկայում են բազմաթիվ ցուցիչներ, թե տնտեսական, թե սոցիալական ոլորտի ցուցիչներ և թե քաղաքական զարգացումները, որ տեսնում ենք։ Մենք ցավոք ականատես եղանք, որ ժողովրդավարական կարգախոսներով փողոցներից, հրապարակներից իշխանական կառավարական աշխատասենյակներ տեղափոխված իշխանությունները պահպանելով զուտ ժողովրդավարության այդ ֆորմալ կողմը, ձևական կողմը, իրենք ամեն ինչ անում են մամուլի դեմ, ժողովրդավարության արժեքները ոտնահարելով մամուլի դեմ, որովհետև մամուլը դիտարկում են ավտորիտար իշխանություն իրենց հաստատելու ճանապարհին ամենամեծ կամ գուցե թե հիմնական խոչընդոտը, որովհետև մամուլը իրականացնում է վերահսկողի
դերակատարում փոխզսպումների մեխանիզմ է գործադրում այն դեպքում, երբ որ Հայաստանում կարելի ասել, որ մի իշխանություն է, որը չի ցանկանում, որպեսզի որևէ կերպ իր գործողությունները վերահսկվեն։ Տեսեք, մենք կարող ենք թեկուզ առաջին օրինակներից մեկը բերել, երբ որ նախկին իշխանությունների օրոք սահմանափակումներ դրվեցին կառավարության նիստերի լուսաբանման հարցում կամ փոփոխություններ արվեցին, մենք բոլորս բարձրաձայնեցինք դրա դեմ մեր խոսքը լրատվամիջոցներս, այսօր մենք արդեն հաշտվել ենք, ցավալիորեն հաշտվել ենք այն վիճակի հետ, որ կառավարության նիստերում ներկայացվող հարցերի 90%-ից ավելին փակ ռեժիմով է տեղի ունենում, այսինքն հասարակությունը տեղյակ չի լինում, մամուլը տեղյակ չի լինում, որպեսզի դա փոխանցի, հա, ամեն ինչ փորձում են թաքցնել եւ լրատվամիջոցների աշխատանքը շատ ավելի ծանր է, լրատվամիջոցների մեծ մասի հարցերին պետական պաշտոնական մարմինները չնայած ունեն կառավարության պետբյուջեի կողմից ֆինանսավորվող հսկայական ռեսուրսներ, լրատվական ծառայություններ, խոսնակներ, չգիտեմ, տեղեկատվական վարչություններ, բայց նրանք զերծ չեն պատասխանում լրագրողների հարցերը։ Ես կարող եմ հիմա դիմել խոսքս բոլոր լրատվամիջոցներին, իրենց ֆայլերից առանձնացնեն, թե օրական որքան հարցում են պաշտոնական ուղարկում գերատեսչություններին եւ որոնք անպատասխան են մնում։ Հետեւաբար լրագրողը ինչպես պետք է աշխատի։ Լրագրողի համար չափազանց ծանր պայմաններ են եւ ցավոք քաղաքացիական հասարակությունը, որ մինչեւ այս հեղափոխություն, իշխանափոխություն կոչվածը տեսանելի է, մենք տեսանք, որ հիմնական մասը սպասարկում է այս իշխանության շահերը եւ այսպես ասենք, հա, իրենք համարում էին հեղափոխության ջատագովներ, իբրև թե փոփոխությունների հեղափոխության ջատագովներ, այնինչ արդյունքում ստացվեց, որ իշխանության ջատագովներ են եւ նրանք ընդհակառակը ձեռքի տված շատ հաճախ իշխանությունների հետ սրեր են ճոճում մամուլի դեմ։ Ցավոք ամենավտանգավոր երևույթներից մեկը, որ ես տեսնում եմ արդեն քանի տարի շարունակ, որ թիրախավորվում են առանձին լրագրողներ, լրատվամիջոցներ, ովքեր իշխանությանը ոչ հաճող քննադատողական տեսակետ են ներկայացնում, անձնավորված թիրախավորվում են սոցիալական ցանցում եւ ատելության առարկա են դարձնում այն լրագրողներին, ովքեր թեկուզ լուսաբանում են մարզային այցերը նրանց, հանրահավաքային պայքարը եւ այլն, մենք տեսել ենք դեպքեր, երբ որ քաղաքացիները ուղղորդված կոնկրետ իշխանության առանձին ներկայացուցիչների ուղղորդմամբ հարձակում են գործում լրագրողների նկատմամբ, նույնիսկ բռնություն են գործադրում։ Մենք նման դեպքերը հաճախակիացել ենք, ցավոք մենք տեսնում ենք այդ կազմակերպությունները հասարակության առանձին ներկայացուցիչներ, հիմա ինչ-ինչ դրամաշնորհների կամ չգիտեմ առաքելությունների շրջանակում իրենք նույնպես պայքարում են մամուլի դեմ, իրենք նույնպես թիրախավորում են մամուլի դեմ, կամ ուղղորդում էին այս լրատվամիջոցը կարդացեք եւ այս մի կարդացեք, այնպես է ստացվել հիմա լրատվամիջոցներն են Հայաստանում ժողովրդավարության պահպանողները, այո, դարձել է, որ այդ բովանդակային իմաստով իրականում հենց մամուլն է դա իրականացնում, իրագործում։ Իհարկե, որովհետև փորձում է վերահսկել, հնարավորինս վերահսկել իշխանության անվերահսկելի գործողությունները։ Մենք նախկին իշխանությունների օրոք լրատվամիջոցների ներկայացուցիչներս մշտապես խոսել ենք, որ պետք է օրենսդրական փոփոխություններ արվեն, որ պետք է բարեկարգվի դաշտը, որտեղ մեր ոլորտում էլ, ինչպես բոլոր ոլորտերում, կան խնդիրներ, հա, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, բայց մենք չենք սպասում, որ մի իշխանություն, որի լիդերը այդ ոլորտից է եւ որը շատ լավ հասկանում է մամուլի դերը, կգա եւ կսկսի հենց առաջին պայքարը տանել հենց մամուլի դեմ։ Ես չեմ զլանա նորից կկրկնեմ, որ այս իշխանությունը դասակարգային պայքար է սկսել, տպավորություն է, որ դասակարգային պայքար է սկսել մամուլի դեմ եւ ամեն կերպ ամեն ինչ անում են, որպեսզի լրացնեն։ Եվ առաջի քայլերը, որ սկսեցին անել, օրենսդրական փոփոխություններ եւ հասկացան, որ պետք է ֆինանսական վնասներ հասցնել լրատվամիջոցներին։
Հիմա բոլորս գոնե ներկաներս շատ լավ գիտենք Նիկոլ Փաշինյանի լրատվամիջոցը ինչպես է աշխատել, շատ հաճախ ինչպես է ֆինանսավորում հայթայթել։ Մենք բոլորս անկախ նույնիսկ դրանից, երբ որ Նիկոլ Փաշինյանին որպես լրագրող կամ խմբագիր որևէ բան է պատահել, ինչ որ դրվագով, նույնիսկ մենք հետագայում հետագայում հասկացել ենք, որ նույնիսկ մենք գոլեգաներս խաբված ենք եղել այն իմաստով, որ բոլորովին սխալ ուղղությամբ էր իր, այսպես ասած, աղմուկը, մենք կանգնել ենք նրա կողքին, ասուլիսներ ենք հրավիրել, բողոքի ակցիաներ ենք իրականացրել։ Հիմա մենք չենք քննարկում, լավ չենք մտնում այդ խոհանոցը թե ինչպես էր առաջ ֆինանսավորվում, հիմա ինչպես է ֆինանսավորվում, բայց ինքը սկսեց ֆինանսական ռեսուրսներին վնասել։ Սկսեցին գովազդի ոլորտում ինչ-ինչ փոփոխություն են, անհետ իր բարեկամ, ընտանիքի բարեկամ պատգամավորը, Աներձակը, օրենսդրական նախաձեռնություն մի բանից, որից չի հասկանում, նույնիսկ գովազդային ընկերությունները մեդիա խմբագիրների հետ հանդիպումների ընթացքում չէին հասկանում սա ինչի է արվում, ու ստացվում էր մի հիմար քարկացում է ու 100 խելոց փորձում են անել։ Հետո տեսան, որ իսկապես այդ փոփոխությունը չի աշխատում։ Մի հատ էլ փոփոխություն արեցի։ Տեսնում են, որ դա էլ ոնց որ թե չի աշխատում, հա, այն սահմանափակումների մասին եմ ասում, որ կայքի 20%-ը պետք է լինի ժամային գոտի են սահմանում եւ այլն։ Հետո իբրև թե ներկայացնում են, վայ, ինչ մեծ ահոքի են, ինչ ազնվության, հա, այս բան կերպարներ են, բանի շահումով խաղերի օնլայն կազինոների դեմ են պայքարում։ Ու ասենք նույն բարձում է այդ օնլայն կազինոները իրենց հեղափոխության դրամական քսակներն են, իրենց տարբեր ծրագրերի հովանավորներն են, Աննա Հակոբյանի հիմնադրամի ժպիտների քաղաքային չակոչվում, այդ հիմնադրամի հովանավորներն են, իրենց այցերն են, հա, տարբեր երկրների այցերն են, ինքնաթիռներով ծախսերն են հոգում, բայց ներկայացնում են հասարակությանը, որ մենք պայքարում ենք, որպեսզի երեխաները զերծ մնան շահումով խաղերից օնլայն կազինոներից։ Բոլորիս համար հասկանալի է։ Սա արվում է մամուլի դեմ, որովհետև տնտեսությունը չի աշխատում, ցավոք սրտի։ Մեր երկրում տնտեսությունը հիմնված է հանք արդյունաբերության վրա եւ շահումով խաղերի վրա։ Ցավոք սրտի։ Հա, եւ իրենց այն խոստումները տնտեսական աննախադեպ զարգացումների, աննախադեպ ծավալի ներդրումների մենք հասկացանք, որ դրանք դատարկաբանություններ են, փուչիկ են, ընդհանրապես խոսքեր հայտարարելու համար։ Նույնիսկ ասենք դեպքեր կան, որ հանդիպել են իբրև թե ներդրողների հետ, զրո ներդրում ինչ է։ Հիմա մենք հիշում ենք, ցավոք սրտի տնտեսությունը չի աշխատում։ Տնտեսությունը չի աշխատում, մամուլը չի ունենում գովազդատուներ, ինչը գովազդ են, մի բան, որը չի արտադրվում, մի բան, որը մրցակցության մեջ չի, մրցակցություն չկա, հա, ժամանակին այսինչ նույն պրոդուկտը արտադրողը մյուսի հետ մրցակցում էր եւ փորձում էր գրավել իր գնորդին։ Չկա, այսինքն ստացվում է, որ մեդիաներում հիմնական գովազդ տեղադրողները այդ շահումով խաղեր կազմակերպող ընկերություններն են։ Մենք նույնիսկ բացատրեցինք, որ ձեր այդ քայլերով ոչ միայն չի կրճատվելու խաղացողների քանակը, որովհետև ամենուր այդ վիվարով կոչվածների ու բաների այդ տոտոների գովազդներն են, ամենուր ամեն քայլափոխի, այլև նրանք կարող են նույն ադրբեջանական կայքերում, ուկրաինական կայքերում, ինչը որ անում են ռուսական կայքերում տեղադրել եւ գումար նույնիսկ պետբյուջե չմտնի, որտեղ մենք այդ հարկերից լրատվամիջոցներս հարկեր ենք վճարում։ Դա էլ նրանք չհետաքրքրեց, այսինքն նրանց նպատակը ֆինանսական վնասներ հասցնելն է։ Ես երբ որ խոսեցի այս հայցերի մասին, շատ հետաքրքրական է, որ բոլորը այսպես մեծ պահանջներ են դնում։ Օրենսդրական մանավանդ փոփոխություններից հետո, Ալեն Սիմոնյանի փոփոխություններից հետո 2 միլիոն, 3 միլիոն, չգիտեմ, 4 միլիոն, այնպիսի պահանջներ են ներկայացնում, հա, մի դրվագ եմ ուզում առանձնացրել, ասենք օրինակ նույն Խաչատուր Սուքիասյանի, հա, իշխանությունների սրտի օլիգարխի դրվագով։ Լրատվամիջոցներից մի քանիսին, ասենք, բան է ներկայացրել, դատական հայտ է ներկայացրել, Տելեգրամային ալիքում տեղեկատվությունը տեղեկատվական մի ալիքից տեղեկատվություն տեղադրելու հետ կապված, խոսքը վերաբերվում է ավիաընկերությանը, Fly
One, Live One, նշվել էր այդ տելեգրամային ալիքում, որ Խաչատուր Սուքասյանը ավիաընկերություն է բացելու։ Դատի է տվել մի քանի դրվագներով, հայցեր է ներկայացրել, հայցերի պահանջները հիմա կներկայացնեմ, ասենք մի հայցով 2 միլիոն է ուզում, այսպես թվեր են, որ ասում են։ Ընդ որում իրենք կարող են մի լրատվամիջոցի դեմ մի քանի հայցեր ներկայացնել, դա ինչու է արվում, որպեսզի լրատվամիջոցին հյուծեն, ռեսուրսները մաշեն, հա, մենք հասկանում ենք այդ տակտիկան ինչի համար է ընտրվել։ Եվ ասենք օրեր առաջ էլ հա, դատի է տվել, որ ինքը պետք է մենք իբրև թե ապացուցենք լրատվամիջոցներս, որ Խաչատուր Սուքասյանը կապ չունի այդ ընկերությանը։ Որոշ ժամանակ հետո տեսնում ենք Խաչատուր Սուքասյանի խոսնակը սոցիալական ցանցերում ակտիվորեն գովազդում է այդ ավիաընկերության մուտքը։ Երեք ասեց իմը չի, ընտանիքիս անդամներին է, ում այսպես ասած չեմ վարանի այդ բառը ասել, այո, լոլո է կարդացվում լրագրողների, մոտ որ բանա, ոնց, դուք գրագետ մարդիկ եք, դուք չեք հասկանում, որ բանա, եթե ընտանիքն է, դա չի նշանակում ես եմ, հասկանում, սա շատ հստակ, այս դրվագը, այս պատմությունը, շատ հստակ պատկերը ներկայացնում է, ինչպես են այս իշխանությունները աշխատում, որևէ իշխանություն հավերժ չէ, որևէ իշխանություն գալու ինչ-որ ժամանակ, ինչ-որ պահի, Աստված անի երկիրը քիչ կորուստներ ունենա, փոփոխվելու է, եւ գալու է մի իշխանություն, որն էլ սկսելու է ինչ-որ բողոքների գործ կամ չգիտեմ, ինչ ասենք, այդ բանը, հակակոռուպցիոն, այդ կոռուպցիա արդեն բանը ծիծաղ առաջացնող այդ բառի բանը դրոշ դարձնելով այդ բառը պայքարել, բացահայտվելու են չես ամբողջ դեպքերը։ Եվ ի վերջո մամուլը բազմաթիվ այս տարիների ընթացքում դրվագներով ներկայացրել է, չէ, հրապարակումներով, թե իրենք կամ իրենց ընտանիքի անդամները ինչ բիզնեսներ ունեն, ինչպես է նրանց կյանքի որակը փոխվել, ինչպես են բարելավել իրենց կենսական պայմանները, այսպես ասած հողաթափերով փողոցից եկել են տապճկաներով եւ հիմա ինչ ունեցվածքի տեր են, ներկայացում է, չէ, ուր են այդ կոռուպցիայով հակակոռուպցիոն մարմինները, այդ տրանսպերենսիները, այդ ամեն ինչը, այդ հիմնադրամների գումարները, որ այդքան մարդիկ են դեպա, ուր են, ներկայացրել են, չէ, բազմաթիվ լրատվամիջոցներ արդեն քանի տարի ներկայացնում են, ուր են, հետևանք կա, ոչ, ուղղորդված առանձին լրատվամիջոցների վրա, սելեկտիվ, առանձին գործիչների դեմ, քրեական գործեր են հարուցվում, դատական հայցեր են ներկայացվում, պահանջներ են ներկայացնում, որպեսզի ջլատեն, ֆինանսական բաներով ռեսուրսների ճնշմամբ կարողանան ինչ-որ լրացնել, բայց չի հաջողվելու եւ ամենասարսափելին, որ այս իշխանություններին երբևէ որպես լրատվամիջոցի ներկայացիչ, որպես մեդիա կազմակերպության ղեկավար, որպես քաղաքացի երբևէ ես չեմ կարող ներել, դա 44-օրյա պատերազմում այն պաշտոնական ապատեղեկատվությունն էր, որը հորդեց, որը հիշում եք անմիջապես ինչպիսի կառավարության ինչպիսի որոշումներով, առանց քննարկելու միանձնյա որոշումներով լրացրեցին մամուլին, ինչ պատժամիջոցներ սահմանեցին եւ այդ ամբողջ սուտը լցրեցին հասարակական կյանք եւ այդ ամբողջ կեղծ սուտ քարոզչությունը մենք նույնիսկ ժուրնալիստների միությունը փորձ արեց խմբագիրների մենք ընդհանուր խումբ ունենք բազմաթիվ տասնյակ խմբագիրներ են այդ խմբում սոցիալական ցանցի փակ խումբ է որտեղ մենք քննարկում ենք մեր հարցերը խնդիրները մենք փորձեցինք նույնիսկ այն ժամանակվա այդ կառավարության պոակի ամբողջական անունը հիմա այո այդ պոակի այն ժամանակվա ղեկավար Հովհաննես Մովսիսյանի հետ մի առանձին չաթ ստեղծել, որպեսզի մենք հանկարծ չդիտարկենք, որ մենք որտեղ իրենք դա էին անում, ասում էին, տեսեք, նրանք թշնամի են այս լրատվամիջոցները, բանը չեն ուզում մենք հաղթենք, չեն ուզում մեզ թշնամի են, ուզում են մենք պարտվենք ուրախանան, չէ՞, այդ նույն շարքից է, որ ասում են
չթողեք աշխատենք, խանգարում եք աշխատենք, հա, լրատվամիջոցներին էին ասում, եւ փորձեցինք միավորել, որպեսզի համակարգված աշխատանք տանենք եւ փորձենք մեր իշխանություններին, հա, ու կապ չունի ովքեր են օրվա իշխանությունները, փորձենք հանուն երկրի, հանուն մեր պետության, մեր զինվորների կարողանանք աջակցել ինֆորմացիոն այդ քարոզչական պատերազմին դիմակայել։ Եվ ինչն է նրանց պահանջը այդ օրերին։ Հիմա երբ որ որոշ խմբագիրներով քննարկում են, ինչ էին պահանջում, թաղումները չնկարահանել, ճշմարտությունը չտալ, որպեսզի հասարակությունը չիմանա։ Այդ ամբողջ ընթացքում, հա, ստացվեց, որ fake կեղծ տեղեկատվություն տվեցին հասարակությանը, խաբեցին, ստեցին, այն դեպքում, երբ որ հասարակությունը իրականությունը իմանալու դեպքում ոտքի կկանգներ եւ միգուցե այլ ընթացք լիներ, եւ եթե Նիկոլ Փաշինյանը չկանգնեցրեց պատերազմը ժամանակին, ինչ պատճառներով չմտնենք դեռ, հա, հիմա դավադրության տեսությունների կամ փաստերի մեջ, հիմա չենք քննարկում դա, բայց հասարակությունը կարող է ճնշում գործադրել եւ դադարեցնել այդ ամեն ինչը, այդ մանիպուլյացիան։ Ուզում եմ ասել, այսա է, որ չենք կարող ներել եւ ամենավատ բանը, որ տեղի ունեցա, որ պաշտոնական տեղեկատվության նկատմամբ հասարակության տոտալ անվստահություն առաջացավ։ Սա աններելի բան է, որովհետև Հայաստանը մշտապես պատերազմի մարտահրավերների առջև է։ Հայաստանը գտնվում է, հա, ինչպես ասում են, այո, տեկտոնիկ գոտում, հա, այս իմաստով, տարածաշրջանում, այս եռացող կաթսայում, եւ ցավոք սրտի այս իշխանությունների ձեռքով, այո, բազմաթիվ այլ կոնֆլիկտներ բերեցին, ներդրվեցին մեր երկրում։ Հիմա մենք պիտի դիմակայենք, ինչին պետք է հավատա հասարակությունը։ Բարեբախտաբար հասարակությունը իհարկե եւ այդ տվյալներին տիրապետում են իշխանությունները, տեսնում են, որ հասարակությունը կարդում է ոչ իշխանական լրատվամիջոցներ հիմնականում։ Իրենք այդ վերլուծություններն անում են, այդ մոնիտորինգ անում են, իրենք տեսնում են դիտումների ծավալը, իրենք տեսնում են առաջատար լրատվամիջոցները, որոնք տալիս են եւ քննադատական խոսք եւ այլ ընտրանքային ինֆորմացիա եւ տալիս են պաշտոնական տեղեկատվությունը եւ ինչ է պետք անել, շարունակել պայքարը սոցցանցերով, ընդ որում թիվ 1 սոցցանցը, որը Հայաստանում տարածված է, կարծես թե Facebook սոցիալական ցանցն է։ Եվ ամբողջ աշխարհում է մամուլը կախված սոցիալական ցանցերից արդեն քանի տարի շարունակ համաշխարհային մեդիայի մեր միջազգային հարթություններում քննարկվում է այդ հարցը, հա, ինչպես կարողանան տարանջատվել, որովհետև հիմնական լսարանը դիտողականությունը ապահովում է սոցիալական ցանցերի միջոցով։ Եվ ինչ պետք է անեն, եւ սկսում են սոցիալական ցանցերի միջոցով ինչ-որ ծրագրերի դրամաշնորհային ծրագրերի շրջանակներում ինչ կազմակերպությունների միջոցով իբրև թե ազատում են, մաքրում են դաշտը ապատեղեկատվությունից, հիմա էլ այդ դայրադրոշը, այդ կեղծ լոզունգը եւ ինչ են անում, խոչընդոտում են այդ կայքերի հրապարակումների տարածվածությունը, լսարանը չի կարողանում տեսնել, վտանգվում են այդ կայքերի սոցիալական ցանցերում գործունեությունը, տարիներ շարունակ լրատվամիջոցները նվաճել են այդ ընթերցողների վստահությունը եւ հիմա ինչ որ հաղորդագրություններ են ուղարկում, չմանրամասնենք, հա, վրացական Վրաստանում ստեղծված ինչ որ հայալեզու կայքի միջոցով, այստեղ Media.am կայքը փորձեցին մի ծրագրի շրջանակներում լրջագույն վնաս հասցրեցին մամուլին եւ դիտողականության իմաստով եւ վտանգելով կայքեր կան, լրատվամիջոցներ կան, մինչեւ հիմա կարմիր նշանի տակ է Facebook-ում, այսինքն իրենց հետևորդները չեն կարողանում հետևել այդ թվում իմ գլխավորած լրատվամիջոցը, ասենք ինչ է նշանակում լրատվամիջոցին, օրինակ հրապարակի դեպքը, պահանջ ներկայացել, ասել, որ գիտես ինչ fake news է տարածում քո զրուցակիցը, քո հարցազրույցի ներկայացուցիչը հոգեբան բավական ճանաչված, որ իր կարծիքն է, խմբագրեք կբացենք, հա, իր կտանք նաև։ Դա ինչ է, դա ինչ է, ես չգիտեմ, եւ սա նշանակ, սա fake, հատկապես fake-ը չի կարող fake-ի դեմ պայքարել, մենք անընդհատ դա ենք ասում։ Պիտի սերեն, շնորհակալ ենք ձեր ելույթի համար, մի
քանի շաբաթից Հայաստանի ժուրնալիստների միության պետական համագումարն է լինելու, որտեղ պիտի ընտրվի հունվարի 29-ին պիտի ընտրվի նաև միության նախագահ կամ վերընտրվի։ Մենք հաջողություն ենք մաղթում ձեզ, վստահ ենք, որ դուք առաջադրելու եք ձեր տեխնատությունը եւ բնականաբար նաև ծրագրային ելույթ եք ունենալու այս եւ մի շարք այլ խնդիրների հետ կապված մամուլի եւ խոսքի ազատության հիմնահարցերի։ Մեր հաջորդ բանախոսը հրապարակ օրաթերթի եւ համանուն-կայքի գլխավոր խմբագիր Արմինե Օհանյանն է։ Տիկին Օհանյան, դուք տվեք հարցադրում հնչեցնել եւ արդեն լսել ձեր պատասխանը եւ ձեր մտահոգությունները։ Այս իշխանությունը տարբերվում է նախորդներից, որ դրանում շատ են լրագրողները, իշխանության ղեկավարից սկսած եւ իշխող խմբակցությունում տասնյակ նախկին լրագրողներ կան։ Մենք նույնիսկ նրանց հիշում ենք ազգային ժողովում իբրև լրագրող գործելիս քաղաքացիական ակցիաներ անելիս, ասենք գազի թանկացման դեմ, երբ պաստառներով կանգնում էին падգամավորների դիմաց։ Նրանք շատ լավ պիտի նաև տրանսպորտի, թանկացման դեմ ակցիաներ եւ այլն։ Նրանք շատ լավ պիտի իրենց հաշիվ տային, ցավոք չեն տալիս, որ մամուլի կարգավորման փոխարեն պետք է ինքնակարգավորում աշխատեցնել։ Մենք խմբագիրները, լրագրողները շարունակաբար իր հետ պայմանավորվում ենք եւ գիտենք մեր կարմիր գծերը, մենք ինքներս կարող ենք ինքնակարգավորել։ Ինչու են նրանք շարունակաբար փորձում իրենք օրենսդրական նախաձեռնություններով սահմանափակող կարգավորել այս դաշտը։ Միգուցե այն պատճառը, որ շատ լավ հասկանում են մամուլի ուժը։ Ես միշտ այս 30 տարվա ընթացքում անդադ խոսում եմ մամուլի խոսքի ազատության թեմաներով եւ հիմա այսօր դեժավյուի զգացողություն ունեմ, որտեղ ինձ թվում է նույնիսկ կրկնվում եմ ինչ որ բաներում, որտեղ ի վերջո Հայաստանում վերջին 30 տարվա ընթացքում բոլոր իշխանություններին զարմանալիորեն միավորում է մամուլի խոսքի ազատության հանդեպ ատելությունը եւ ոչ մեկը զերծ չի։ Մի բացառություն կարող է լինել, այո, նախկին գլխավոր խմբագիրը իշխանության գալով կարող էր արժևորել մամուլը, խոսքի ազատությունը բարձրացնել, ինչ որ սկզբունքներ դնել, ճշգրտել դաշտի գործունեության սկզբունքները, սակայն ցավոք սրտի ինքն էլ գնաց նախկինների ճանապարհով եւ մի բան էլ ավելի առաջ գնաց, այսպես ասած, եւ սկսեցին, այո, հենց 18 թվականից, հենց առաջին օրերից իրենց գործունեության այդ դրսևորումները ակնհայտ էին։ Դրանք տարբեր ձևեր են ընդունում, ոչ միայն օրենսդրական ճանապարհով օրենքներ ընդունելով սահմանափակում են, այլ նաև ես մի քանի ուղղություն եմ առանձնացրել, ինձ թվում է շատ ավելի կարևոր են նաև հոգեբանական եւ այլ ճնշումները մամուլի, լրագրողների, խմբագիրների նկատմամբ, ատելության մթնոլորտը, հետո նաև կա մի շատ կարևոր բան, հետևողականորեն արժեզրկում են լրատվամիջոցների արած գործը, հենց խոսքի ազատությունը եւ լրագրողների արած աշխատանքը նսեմացնում են։ Դրա մի ճանապարհն այն է, որ բացում են այդ սունկ կայքեր, տարբեր լրատվամիջոցներ, պերսպեկտիվներ, որոնք իրականում շատ վնասում են մեր ընդհանուր դաշտին, հա, այս տպավորությունն է, որ դե բոլոր լրագրողների հանդեպ մի հատ sense հիասթափության, բանի մթնոլորտ ձևավորենք, որ նաև լուրջ լրատվամիջոցներն էլ մտնեն այդ նույն բանի սկզբունքների եւ նույն չափանիշների տակ եւ մարդիկ սկսեն չհավատալ բոլորի ասածին, հա, եթե ինչ-որ մեկը գրում է չգիտեմ, Էրդողանին Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ ինչ հարված հասցրեց եւ այլն, բուժկու ապտակ, չգիտեմ ինչ, հա, դրանից հետո այդ կարդացողն ասում է, այս չի, ձեր լրատվամիջոցներին, եւ հետո շարքային սպառողի համար շատ բարդ է կողմնորոշվել այսօրվա այդ խառնաշփոթի մեջ, հա, տարբերել թե որն է լուրջ լրատվությունը, որտեղ է այդ հորինվածը, որն է ֆեյքը, որն է իրականությունը, որտեղ է թույլատրելի լրագրողի լրատվամիջոցի այդ չափազանցնելու, սադրելու իրավունքը եւ որտեղ է սկսվում կեղծ անօրինական, չգիտեմ, տգեղ, տհաճ արդեն գործելավոճը եւ այս ամեն խառնաշփոթի մեջ իրենք հասել են մի բանի, որ հասարակության մի մեծ հատված նաեւ ունի այդ անվստահությունը լրագրողների լրատվամիջոցների նկատմամբ։ Դե Սաթիկա բավական երկար խոսեց այդ գովազդային մեր գովազդների հետ կապված իրենց բռնած քաղաքական գծի մասին, որտեղ
մի կողմից տարօրինակ է, չէ, իրենք անդադ խոսում են օրինական աղբյուրներից ֆինանսավորումների, անօրինական փողեր առնելու եւ այլն մասին, բայց մյուս կողմից օրինական աղբյուրները սահմանափակում են։ Ամեն ինչ անում են, որ մենք զրկվենք այդ օրինական եկամտի հնարավորությունից։ Իրոք գովազդատուների քանակը շատ մեծ չի եւ երբ որ այդպես հետեւողականորեն ընկած իրենք գովազդը զգում են սահմանափակած լինենք այգերում, շատ թափանցիկ երևում է նպատակը, թե ինչի համար է դա արվում։ Հիմա էլ կարծես թե նոր օրերի էլի նախագիծ են ուզում բերել ընդհանրապես խաղային գովազդի սահմանափակելու հետ կապված, որը կատաստրոֆիկ հետևանք կարող է ունենալ զուտ կայքերի ֆինանսավորման հարցում։ Մյուսը ես անդադորող խմբագրությունում մենք խոսում էինք, ես լրագրողներին անդադ փորձում եմ ներշնչել, որ դուք պետք է ձեզ ավելի ինքնավստահ, ավելի ձեր ճշմարտացիության մեջ ավելի վստահ լինեք, հա, դուք վստահ լինեք, որ դուք կարևոր գործ եք անում, օգտակար գործ եք անում, որ այդ կողքից ասված ձեզ այդ թունավորումները ձեր վրա պետք է չազդեն, հա, որովհետև ամեն օր մեր փաստորեն մեր ազգային ժողովում գոնե հավատարմագրված լրագրողները մտնում են մի դաշտ, որտեղ իրենց նկատմամբ մի սարսափելի վերաբերմունք է։ Մի կողմից անընդհատ կարող են ասել դուք ծախու լրագրողներ եք եւ այլն, կարող են ասել դուք պատվերով, չգիտեմ ինչեր եք անում մեր դեմ, դուք պետության դեմ եք աշխատում, իսկ երիտասարդ մարդիկ են ի վերջո իրենց շատ այդքան բարդ չի ներշնչելը, որ դուք սխալ բան եք անում, սխալ ուղղության վրա եք։ Գալիս են խմբագրություն, պատմում են այդ բոլորը, հենց երեք Սուքյասյանը մեր լրագրողին օրինակ բառացիորեն ասել է դու իրանք չունես ինձ հարց տալու, դու ունես լրատվամիջոց ես ներկայացնում, որը մեր իշխանության դեմ է պայքարում, ու այդ մի մեծ հսկա մասսայի ներկայությամբ, էլի հասկանում եք, իրենք փոխանակ իրենք լռեն, իրենք ամաչեն, իրենք վատ զգան, իրենք ամոթի զգացում ունենան, այս երկիրը հասցնեն այս վիճակին ու դեռ իրենք մեղադրեն լրագրողներին, որ դուք եք պետության դեմ աշխատում։ Շատ բարդ իրավիճակում է իրականում հայտնվել այսօր աշխատող լրագրողը, բայց ես ուզում եմ նաև գիտեք լրագրողի ազատությունն ու ընդհանրապես խոսքի ազատությունն իրարից չտարանջատենք, որովհետև եթե լրագրողը իրականում այո, խոսքի ազատությունը առաջին հերթին դա լրագրողների այո բանն է, դրսևորումն է լրագրողներին է շատ անհրաժեշտ, բայց ինքը հասարակությունն էլ ունի, չէ՞, պահանջը։ Շարքային մարդը օրինակ խոսքի ազատությունից պիտի կարողանա, չէ՞, օգտվել, պիտի կարողանա իր կարծիքը հայտնել, պիտի կարողանա հանգիստ քննադատել, այդ նույն Facebook-ում պետք է կարողանա գրել ինչ ուզում է, տեսակետ արտահայտել եւ չվախենալ, որ վաղը իր նկատմամբ քրեական գործ են հարուցելու։ Այո։ Փաշինյանի ցիտերն անգամ արդեն վիրավորական է։ Փաշինյանի դեպքի ցիտատը վիրավորել է փաշինյանական։ Եվ հիմա մենք հասել ենք մի իրավիճակի, որ նայում ես քրեական գործերը հարուցվել են, ասենք խոսքի ազատության հետ, զրպարտանքի վիրավորանքի հոդվածներով հարուցվել են 90%-ը իշխանությունների, իշխանամերձ շրջանակների վիրավորելու զրպարտելու։ Եթե դա այդ հոդվածները դուք մտցնում եք առհասարակ երկրում վիրավորանքի զրպարտության այդ մթնոլորտը նվազեցնելու, ատելության խոսքը նվազեցնելու համար, այդ ինչու չի հարուցվում, ասենք օրինակ Սաթիկ Սեյրանյանին վիրավորելու հետ կապված մի գոնե քրեական գործ։ Եվ առհասարակ մեր դեմ օրինակ դատական հայցերից էլ խոսեցինք, չէ, որ մի քիչ ծանոթանաք, թե դատական հայցերի հիմքում ինչ պահանջներ են դրված, ուղղակի դա ասեմ զավեշտի մի կողմից այդ իշխանությունների ամբողջ կերպարը բացահայտող մի հատ իրավիճակ կձևավորվի։ Օրինակ այդ Հայաստանի հետաքրքրությունների հիմնադրամ գոյություն ունի, չէ, Վահան Փափազյանի որդին է դրա տնօրենը եւ Տիգրան Ավինյանն էլ խորհրդի նախագահն է։ Այդ անիվ կոչված այդ հիմնադրամը ուրեմն 3 հայց է ներկայացրել հրապարակի դեմ, եւ կարծեմ 3 հայց էլ 168 ժամի դեմ է ներկայացրել, այսպես մի հատ գործընթաց է սկսել մամուլին ճնշելու, սահմանափակելու։ Ինչ են անում, ուրեմն ցանկացած հոդված, որտեղ իրենց անունը հիշատակվում է, իրենք համարում են դա իրենց դեմ ուղղված զրպարտություն, իրենց գործարար համբավին վնասող մի բան է։ Այո, եւ չեն բավարարվում հայց ներկայացնելով, անպայման հետեւողականորեն գնում են նրան, որպեսզի արգելանք դրվի մեր դրամական միջոցների եւ գույքի վրա։ Ասենք առաջին ատյանում դա դատանը մերժում է,
գնում են վերաքննիչը մերժում է, նորից հետ են վերադառնում, նորից են բանանում եւ երկու գործով, արդեն երկու հայցով մեր գույքի վրա արգելանք է դրվել եւ Սատկի 160 ժամի գույքի վրա էլի արգելանք դրվել եւ արգելանքը դրվել է գիտեք ինչի համար Հրանտ Բագրատյանի հարցազրույցի Պատկերացրեք Հրանտ Բագրատյանը իր հարցազրույցում կասկած է հայտնել, որ Անիֆը, քանի որ բաց մրցույթ չի արել եւ ուղիղ ինչ-որ մի կազմակերպության, չգիտեմ ինչ է, որոշում է կայացրել, այդտեղ կա կոռուպցիոն ռիսկ։ Ընդհանրապես այդ նախադասության համար ուրեմն հայտ են ներկայացրել 2-3 միլիոնի կարգի ուրեմն բան են պահանջում փոխհատուցում եւ մեզնից եւ Հրանտ Բագրատյանից եւ արգելանք են դրել ինչպես հրապարակի գույքի վրա, այնպես էլ Հրանտ Բագրատյանի գույքի վրա։ Պատկերացնում եք, հիմա մեղավոր հանրայնացնելու համար այո, կասկած ենք հայտնել, որ մի հիմնադրամ, որը 3 տարի է գործում է Հայաստանում եւ որևէ ներդրում, որևէ խոշոր գործունեություն, պրոյեկտ չի արել Հայաստանում, այդ հիմնադրամի նկատմամբ նույնիսկ կասկած հայտնելու մենք իրավունք չունենք փաստորեն։ Փառք Աստծո, դատակ վեճերի Տեղեկատվական վեճերի այ խորհուրդը շատ լավ եզրակացություն էր ներկայացրել դրա հետ կապված։ Որքան ժամանակի ու լրատվամիջոցները դրա մասին Դե ամեն դեպքում արձանագրենք, որ լավ է, որ իրենք անդրադարձան, այո, արձանագրեցին եւ դա դատարանում կարծում եմ մեր օգտին կօգտագործենք։ Եվ մի բանի մասն կուզեի խոսել այսօր, որը լուրջ խնդիր է դարձել, կա պաշտոնական ուրեմն շրջանակների, նույն падգամավորների, նույն պետական պաշտոնյաների ծառայողների մի բացական նեգատիվ վերաբերմունք հա քննադատության, քննադատող լրատվամիջոցների եւ լրագրողների նկատմամբ։ Ուրեմն արդեն ասացի, որ Սուքիասյանը օրինակ երեք ասում է, որ հարց տալու իրավունք չունես։ Այդ նույն վիճակն է քաղաք պայմանագրի բոլոր ներկայացուցիչների հետ մեր լրագրողների շփումների ընթացքում։ Բայց ցավոք սրտի դա միայն պետական պաշտոնյաների իշխող կուսակցության ներկայացուցիչների դեպքում չի գործում, հա, այս վիճակը, այլ այդ նույն նմանատիպ իրավիճակ ունենք նաև հանրային տարբեր շրջանակների հետ։ Օրինակ կա փաստաբան Լուսինե Սահակյան, որը թվում է թե ընդդիմության այդ ճնշվածների հետապնդվողների փաստաբանն է եւ նրանց շահերն են ներկայացնում եւ մենք էլ որպես լրատվամիջոց չենք կարող շրջանցել ի վերջո փաստաբանին, որը ասենք Մամիկոն Ասլանյանին է պաշտպանում, հա։ Ուրեմն 2 թե 3 տարի առաջ ինչ որ մի հրապարակում, որը կարող է իրեն դուր չի եկել թերթում, պատճառը դարձել, որ նա բոլոր հնարավոր դեպքերում լրագրողին պատասխանի ասի։ Ես հրապարակի լրագրողի հարցին չեմ պատասխանում։ Այս վերաբերմունքը, այս դրսևորումը, սա գիտեք ինչ է, սա հենց խոսքի ազատությունը սահմանափակելու լավագույն ձևն է, լավագույն տարբերակն է։ Այս մարդիկ են նաև նպաստում, որ ազատ անկախ լրագրողները, լրատվամիջոցները շատ բարդ են սկսել աշխատել Հայաստանում, շատ դժվար է մեզ համար ինֆորմացիա ստանալ, հարցազրույց վերցնել, մեր պարտքը, մեր առաքելությունը կատարել եւ հասարակությանը տեղեկացնել, իրազեկել։ Բայց ամեն դեպքում նաև ուզում եմ տենց մի փոքր լավատեսություն, հա, բերենք մեր խոսակցության մեջ, արձանագրենք, որ անկախ այս բոլոր 30-ամյա եւ ավելի ճնշումներից, այս սահմանափակումներից, այս դժվարություններից, մենք այսօր ունենք շատ ազատական լրատվական դաշտ, որտեղ կա ամեն ինչ, կա եւ բարձր որակի էլիտար լրագրություն, կա եւ օպերատիվ լրատվություն, կա եւ հանրային բոլոր պահանջները բավարարող լրատվամիջոցներ։ Այդ առումով ապրեն մեր լրագրողները եւ խմբագիրները, որ այս տարիների ընթացքում անկախ այս բոլոր դժվարություններից կարողացել են կայացնել այս դաշտը։ Շնորհակալություն Տիկին Օվանյան, հրապարակը հավանաբար ռեկորդակիր է իդեմ ներկայացված դատական հայցերի թվով, բայց որպես կանոն տասնյակ հաջողության պատմություններ ունի, որովհետև այս տարիների ընթացքում հավանաբար հրաշալի ուսումնասիրել է նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպերը եւ մի քիչ էլ մեր դատավորներն են սկսել հասկանալ դրանից ու շատ լավ հասկանում են, որ Հայաստանի դեմ ի սկզբանե պարտված գործերի թիվն են ավելացնում, ցավոք նյարդերի, ֆինանսի, երբեմն արգելանքի եւ այլն։
Տիկին Զոհրաբյանի իբրև նախկին պատգամավոր դուք շատ եք շփում ունեցել միջազգային խորհրդարանական վեհաժողովների եւ ընդհանրապես միջազգային օտարերկրացի պատգամավորների հետ եւ ես օրինակ չէի պատկերացնի, որ Հայաստանի որևէ իշխանության ներվեր ծանր վիրավորանք քրեականացնելը։ Դա աններելի բան կլիներ, եթե պատժամիջոցներ չկիրառվեին, հաստատ մի մոնիտորինգային խումբ կձևավորվեր, Հայաստանի հարցով համազեկուցողներ կնշանակվեին, կգային Հայաստան բարձելու թե ինչու է օրվա իշխանությունը այդ կարգախոսներով իշխանության եկած խումբը քրեականացնում ծանր վիրավորանքը եւ կամ ինչու է փորձում օրենսդրական կարգավորում մտցնել եւ պատասխանատվության ենթարկել չնույնականացված աղբյուրներին հղում անողների հետ, ընդ որում խոսքը դարձյալ պիտի հիշենք այն լրագրողների մասին է, որոնք ամենաշատը իրենք են չնույնականացված աղբյուրներից օգտվել։ Դա եվրոպական երկրներում, Միացյալ Նահանգներում լրագրողների սրբազան իրավունքն է անանուն կամ չնույնականացված աղբյուրներից օգտվել ի վերջո, եթե դրանից էլ մեզ զրկեն, մենք չենք կարող մեր մասնագիտական գործունեությունը ծավալել։ Ինչու է ներվում Հայաստանի իշխանությանը միջազգային հանրության կողմից լրագրողների նկատմամբ այս տոտալ սահմանափակումը։ Շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ երկու բանախոսներին Տիկին Սեյրանյանին, Տիկին Օհանյանին համապարփակ ներկայացնելու։ Գիտեք, այս հեղափոխության իմ բազմաթիվ հիասթափություններից մեկն էլ միջազգային կառույցներից տոտալ հիասթափությունն էր։ Ես եղել եմ պատգամավոր, ով 15 տարի աշխատել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում։ Ես հիշում եմ, թե ինչպես էին միջազգային բոլոր կառույցներում տարիներ շարունակ թքում մեր երեսին, համազեկուցողները մի կողմից, ԵԱՀԿ մամուլի հանձնակատար Դունյա Միատովիչը մի կողմից, որ հիմա Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարն է եւ տոտալ լռություն է պահպանում այս ամենի հանդեպ։ Երբ որ 2001 թվականին Հայաստանը Ադրբեջանի հետ միասին դարձավ Եվրոպայի խորհրդի անդամ, մենք ստանձնեցինք, իհարկե հիմա իշխանությունը բառային մանիպուլյացիա է անում, ասում է մահապատիժը պարտավորություն է, բայց զրպարտանքը եւ վիրավորանքը քրեականացնելը դա հանձնառություն է, այո հանձնառություն, որի տակ դրված է Հայաստանի Հանրապետության ստորագրությունը։ Եվ ես ուզում եմ անգամ պատկերացնել ինչ կլիներ, եթե նախորդ իշխանության ժամանակ վիրավորանքը եւ զրպարտանքը կրկին քրեականացնեին, թքած ունենալով Հայաստանի Հանրապետության ստորագրության տակ, որը դրվել է որպես հանձնառություն, ուրեմն իմացեք, Հայաստանի հանդեպ սանկցիաները կլինեին աննախադեպ, լրագրողական կազմակերպությունները մեկը մյուսի հետևից հայտարարություններ կանեին, միայն Human Rights-ը կարծեմ անդրադարձավ չէ այս զրպարտանքի եւ վիրավորանքի Freedom House-ը կներեք, լրագրողների, չէ ես նկատի ունեմ եվրոպական լրագրողականներից բացի Եվրոպայի խորհուրդը չանդրադարձավ, միայն Freedom House-ը, որը նրանք ովքեր այս իշխանության մասն, իսկ ովքեր պլավնի սերտաճեցին այս իշխանությանը, նրանք ըստ էության ողջունում են։ Ես հունիսին, երբ որ վերջի անգամ որպես պատգամավոր մասնակցում էի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նիստին, անձամբ մասնակցել եմ Վենետիկի հանդիպել եմ ժամուկես զրույց եմ ունեցել Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջանի Բուքիքյոյի հետ, արդեն իսկ այդ նախագիծը շրջանառված էր, ընդունված էր առաջին ընթերցմամբ, զրպարտանք եւ վիրավորանք, ինքը ասաց, որ սա աննախադեպ հայտարարություն է, մենք սա թույլ տալ չենք կարող, մինչև դուք հասնեք Երևան, վստահ եղեք, որ ես սա կփոխանցեմ, ես փոխանցել եմ եւ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին եւ հանդիպել եմ Միատովիչի հետ, փոխանցել եմ իրեն, որ սա աննախադեպ է, սա խախտում է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների լրատվամիջոցի Եվրոպական կոնվենցիան քաղաքացու ազատ ինֆորմացիա տեղեկատվություն ներկայացրել եմ ամբողջ փաթեթը, ինձ ասել են սա աննախադեպ է, սա խայտարակություն է, մինչև դուք ինքնաթիռով հասնեք Երևան, ուրեմն դե կտեսնեք, թե եվրոպական կառույցները քանի հայտարարություն են անելու, սպասեցինք մի ամիս, 2 ամիս, 3 ամիս եւ հասկացանք, որ եվրոպական կառույցները ընդհանրապես այս գլոբալ խաղի մի մասն են եւ այսօր Հայաստանում իշխանություն է մեկը, ով ես այդ բառը մշտապես ասել եմ եւ ասում եմ հարմար է բոլոր աշխարհաքաղաքական կենտրոններին, Ռուսաստան, Արևմուտք, բրիտանական շահեր եւ այլն եւ եվրոպական կառույցներ, վերջ, այսինքն եվրոպական կառույցները դա լղոզված մի միֆ է, մի հատ այսպես կոնգլոմերատ է,
որը ընդհանրապես սպասարկում է աշխարհաքաղաքական շահերական միանշանակ քաղաքական նպատակահարմարություն, այսինքն այսքան բացահայտ ոտնահարի խոսքի ազատություն հասկանում եք, ես 3 օրը մեկ Facebook-ից ստանում եմ նախազգուշացում, որի մեջը վերիֆիկացված է ինչպես ձերը Տիկին Սեյրանյան, եւ ես իրավունք չունեմ, ես եվրոպացի իմ գործընկերներից ունեի հավաստի տեղեկատվություն եւ ես հիմա ասում եմ եւ պնդում եմ եւ պատրաստ եմ ցանկացածի հետ գրած գալ առաջիկա ամիսներին Մարալիկում Սողոմոն Թեհլերյանի արձանը ապա մոնտաժվելու է, բայց փորձեցի ես դրա վերաբերյալ մտահոգություններս իմ Facebook-յան էջում փոխանցեմ, կես ժամ հետո գրառումս փակվեց եւ ինձ եկավ Facebook-ից տեղեկատվություն, որ դուք իրավունք չունեք նման այսպես ասած հանրային տոտալ առումով իրենց առումով անկալում ունեցող մարդուն ըստ էության գովազդել, որովհետև դուք հանրային կարգիկ ձևավորող անձ եք եւ ձեզ հերթական անգամ գցում ենք ֆիլտրների տակ։ Իսկ դա նշանակում է, որ իմ հրապարակումները իրենք տեսանելի են դարձնում իմ հետևորդների եւ իմ ընկերների շատ աննշան տոկոսի։ Սյուզին ասել ձեր էջը նայելու համար ինձ չի գալի ձեր գրառումներ, ես պետքա մտնեմ ձեր էջ, որ նայեմ։ Այո, Նարինեն էլ կվկայի, այսինքն սա, գիտեք, այստեղ ճիշտ նշեց Սաթիկը Սեյրանյան, ես եւ Տիկին Օհանյանը եղել ենք թերթում տարիներ շարունակ, որտեղ խմբագիր եղել է այսօրվա վարչապետը, եւ ես հիշում եմ Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք էր, չէ, Արմինեն, Վերանով այն այդիկի հետ, այսինքն նույնիսկ այն ժամանակ նույն դաշնակցական մամուլը, անկեղծորեն եմ ասում, որ բացարձակ չէր ընդունում հայկական ժամանակի օրակարգը, հրապարակումները, այսինքն նույն այն մամուլը, որ կատեգորիկ դեմ էր հայկական ժամանակի ստիլին, ոճին, համարելով, որ սա ըստ էության դեղին մամուլ է, բոլորը մեզ հետ միասին Նիկոլի կողքին էին, այսինքն կար լրագրողական սոլիդարություն, անկախ նրանից համաձայն են, կիսում են աշխատավոճը հրապարակել, իսկ կարծեմ այն ժամանակ երկիրի խմբագիր աղվաններ, չէ Վարդանյան, չէ, ով է, չէ, շատ բաղ, չէ կներեք, ամեն դեպքում, մհեր, չեմ հիշում ով էր, բայց ամեն դեպքում իրենք կատեգորիկ չէին կիսում են օրակարգը, իրենք կատեգորիկ չէին կիսում են օրակարգը, այն ստիլը հայկական ժամանակի, եւ ասենք մենք հայկական ժամանակը լինենք անկեղծ, չճշտված աղբյուրների ֆենոմեն էր, չճշտված աղբյուրների Գինեսի ռեկորդակիր էր, եւ երբ որ նույն հիմիկվա ներկայիս հայկական ժամանակը, երբ որ խոսում են չճշտված աղբյուրների մասին, 3-4 անգամ ընդհանրապես վերջերս ես տեսել եմ հրապարակում, որտեղ նշված է եղել ըստ օդում կախված լուրերի եւ ըստ օդում կախված լուրերի ռեկորդակիր քաղաքական գործիչը, որի ազգային ժողովում բոլոր ելույթները սկսվում էր ըստ օդում կախված լուրերի, ռեկորդակիրը այսօր նման ռեպրեսիաների ենթարկում է, հասկանում է, որ իշխանությունը իր վախերի իր մսաղացի տակ գցում է լրատվամիջոցը հասկանալով, որ այո, համաձայն եմ Տիկին Օհանյանի հետ, այսօր եթե մենք կարող ենք ասել, որ որևէ ինստիտուտ, որևէ իշխանություն Հայաստանում կայացած է, դա 4-րդ իշխանությունն է, այո, ինչ ասես կա պրոֆեսիոնալ լրատվամիջոցից Perfect TV-ի նման աղբ, ցավոք սրտի, որը եւս ունի, իր սպառողը եւ ցավոք սրտի մեծ սպառողը, այո, ավելի շատ, բայց մենք այսօր խնդիր ունենք լրատվամիջոցների ֆինանսավորման, այսպես աղբյուրները փակելու հետ կապված ես չգիտեի, որ Տիկին Օհանյան նման նախագիծ են բերում ընդհանրապես, դա այո, համաձայն եմ այսօր հանքարդյունաբերություն եւ շահումով խաղեր, սա է, որ կարող է դառնալ այսպես ասենք սպոնսոր գովազդատու լրատվամիջոցների, լինենք անկեղծ, մեր լրատվամիջոցները չեն կարող 3 միլիոն, 4 միլիոն տիրաժով հրատարակվել, որպեսզի ինքնածածկվեն, ինքնաֆինանսավորվեն կամ ունենան կայքերը մի քանի միլիոն լսարան, որպեսզի կարողանաս դու ինքդ քեզ ինքնածածկել, ինքնաֆինանսավորել։ Արդյունքում մենք այո, բայց ինձ մտակրկնում եմ, ես ուզում եմ խոսել միջազգային կառույցների մասին, իմ մեծագույն հիասթափությունը, ես չգիտեմ 15 տարի լինելով Եվրոպայի խորհրդում, ես հավատում էի, միամտորեն հավատում էի, որ ես մի կառույցում եմ, որտեղ իսկապես ֆունդամենտը մարդու եւ խոսքի ազատությունն է, եւ երբ որ լինելով անգամ կոալիցիայում
նախկին իշխանությունների հետ 2007-ից 2012-ը ես շատ անգամ ամաչում էի, հա, իմ քաղաքական ուժի համար, թե ինչպես եմ ես կոալիցիայում մի քաղաքական ուժի հետ, որը այսպես անխնա քննադատվում է միջազգային կառույցներով եւ ասում է դե լավ, մի բան անենք, գոնե մի հատ պոզիտիվ բան անենք, փոխենք, որտեղ ես հիշում եմ, երբ որ ինձ առաջի անգամ նշանակեցին Հայաստանում Հայաստան-Եվրոպական միություն խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի նախագահ եւ իմ դա առաջին մկրտությունն էր, մարտի 1-ից հետո էր, առաջինը ես, դուք պատկերացնում եք, հիմա ինձ վերել են մի հատ նախագիծ, որը պիտի արդեն հայտարարություն լինի, ես կարդում եմ զարհուրելի է, ես ինչ արեցի, ավետանդոնցը կարող է վկայել, վերցրեցի, սենյակում բանալիով փակեցի Հայաստան Եվրամիության մյուս կողմի եվրոպական համանախ Միլան Ցաբրնոխին եւ ասեցի սա արդար չէ, այո ես ընդունում եմ քննադատությունը, բայց սա արդար չէ, դուք Հայաստանի տարբեր ՀԿ-ների, այսպես հա, հետո մենք հասկացանք, որ դրանք սորոսական եւ գրանտակետ ՀԿ-ների ազդեցության տակ եք եւ միջև այս ձևակերպումները չփոխվի, այս դուրը չի բացվելու եւ որևէ մեկս այստեղից դուրս չեն գալու։ Այդտեղ նաև ավետներ ասում են դուրը բացի, ասի չի բացվելու եւ որոշակի գոնե օբյեկտիվ փոփոխություններ մենք կարողացանք ներառել։ Սա էր, որ ուզում էի ասել, ես շատ ցավում եմ, որ ես նախորդին կրկին, երբ որ միջադեպերը եղան սահմանային, 5-ին արդեն կարծեմ հրապարակից ես, պաշտոնական որևէ տեղեկատվություն չկար։ Հրապարակից ես իմացա, որ 2 զոհ կա, անմիջապես ուրեմն արդեն Վարդենիսում եւ վերին շորժարում էի, այնտեղից անմիջապես կապնվել եմ Եվրոպայի խորհրդի իմ գործընկերների հետ եւ ակնկալելով, որ որևէ արձագանք կլինի, որ Ադրբեջանը Հայաստանի սուվերեն տարածքում իրականացնում է ըստ էության ռազմական գործողություն, 0 արձագանք։ Ցավոք սրտի, սա է իրավիճակը։ Թերևս այսքան։ Շնորհակալություն Տիկին Զոհրաբյան, 0 արձագանքը նախ եւ առաջ հայաստանյան իշխանությունից էր։ Մենք կեսգիշերին մոտ նոր պաշտպանության նախարարությունից ստացանք պաշտոնական հաղորդագրությունը։ Այո, երեկոյան 7-ի կողմերը հրապարակը արդեն տեղեկացրել էր, կեսգիշերին մոտ նոր պաշտպանության նախարարությունը հանդես եկավ հաղորդագրությամբ։ Տիկին Զոհրաբյանը խոսեց լրագրողական համերաշխության ոտնահարման մասին։ Ցավոք վերջին մի քանի տարիներին սարսափելի ճամբարավորվել է մեր դաշտը եւ լրագրողներին գնալով ավելի շատ սկսում են ասոցացնել եւ թիրախավորել իրենց լրատվամիջոցի սատարած քաղաքական ուժի հետ եւ այդպիսով սկսում են թիրախավորել հենց լրագրողներին։ Այդպիսի դեպքերի ամենափորձառու ականատեսներից մեկն է իմ ամենս հետ նույն շարքում նստած Երևանի Today կայքի լրագրող Սյուզի Բադոյանը, ում երևի այս գումարման խորհրդարանի ԿՊ-ական մեծամասնությունը ամենաշատն է թիրախավորում, ոչ միայն թիրախավորում, անձնական վիրավորանքներ է հասցնում մեր գործընկերոջը, Անիին, Սյուզիին, Լիային, մեր մի քանի գործընկերների, որոնց պարբերաբար խոսքը մեր կին գործընկերուհիների մասին է, որոնց այդ միջադեպերից հետո հանրային արձագանք բնավ չի դիմում։ Եկեք հիշենք, թե տարիներ առաջ բարձրաստիճան մի քանի պաշտոնյաների ինչպես չէին ներվում այդ դրվագները, օրինակ նախկին ոստիկանապետի մի արտահայտություն առաջին մի լրագրողու հասցեն եւ դրանից հետո ինչ հանրային ռեզոնանս առաջացավ։ Մահեր Սեդրակյանի ռեպլիկա եւ այլն, այո։ Հաշտեցման բավականին լուրջ մակարդակի, բայց ինչպեսի հանրային պատկերացրեք մեկ անգամ լրագրողներով էինք սակավում։ Սյուզի ջան, կիսվեք մեզ հետ ձեր դառը փորձով։ Շնորհակալ եմ նախաձեռնության համար, իհարկե երբեմն ինձ համար շատ թույլ տվեք ասել, երբեմն այսպիսի քննարկումները նորից մեր ցավը թարմացնելու, մեր ապրումները թարմացնելու պատճառ է դառնում եւ երբեմն ստացվում է, որ մենք անդադ բողոքում ենք, թե ինչ վատն են, ինչ քխ են այս իշխանությունները, բա հետո, լավ հետո։ Ես շատ հաճախ ունենում եմ մտքեր, որ կարելի է ասենք փակ հանդիպումներ կազմակերպել ու քննարկել, իսկ ինչ անենք մենք, որովհետև մենք ոչ միայն լրագրողներ ենք, ոչ միայն խոսքի ազատության առաջամարտիկներ ենք մեր մասնագիտություն ելնելով, մենք ի վերջո քաղաքացիներ ենք, մենք մայրեր ենք եւ մենք կանայք ենք, որոնց այդ նուրբ զգայարանների վրա իրենք անընդհատ ուզում են խաղալ։ Ես չեմ հիշում նախկին իշխանության օրոք մեկին, ով անընդհատ ինձ կասի գնա պրիչոսկետ սարքի կամ եւ այլն, կամ շուտ ցինիկ արտահայտություններ կանի եւ միտումնավոր դրանք կփորձեն մոնտաժել TikTok-ների համար
եւ ստորացնել լրագրողին ու լրագրողի աշխատանքը։ Օրինակ, Անդրանիկ Քոչարյանի դեպքում երբ հարցնում եմ, թե պարոն Քոչարյան, դուք հայտարարել եք, որ բերվում են բաներ, գերիներ, Նազենի Բաղդասարյանը հայտարարել էր ՔՊ-ական պատգամավորը, սպասումները ձևավորել ծնողների շրջանում, հանրության շրջանում, վերջո քաղաքացիներ իրենք էլ սպասումներով էին հետևում այդ գործընթացին, պարզվեց չկան գերիներ եւ դրամատուրգները ուղղություն չխնդրեցիք, ձեզ մեղադրեց Մուրադովը հրապարակի հետ հարցազրույցում, այդ թվում իշխանությանը մեղադրեց եւ հետագայում ծնողներից մեկի հարցազրույցից պարզ է դառնում, որ ոչ միայն չեն բերվել դիակներ, ներողություն եմ խնդրում, գերիներ, այլ խոշտանգված գերիների մարմիններ են բերվել։ Եվ այս տեղեկատվությունը ծնվեց հետքում, մահացավ հետքում, կամ որքանով հնարավոր էր մենք լրագրողներով դրան կյանք տվեցինք, բայց մինչև այսօր արդեն անցել է 3 ամիս։ Մինչև այսօր իշխանությունը սրա պատասխանը չի տվել, ոչ պաշտոնապես, ոչ էլ գոնե հարցազրույցների շրջանակներով։ Ես հարցում եմ պարոն Քոչարյանին, որը Պաշտպանության անվտանգության հանձնաժողովի նախագահն է, ինչու ստեց, կամ դուք արդյոք տեղյակ չեք, որ մարմիններ են բերվել, կամ ինչ հանգամանքներում են խոշտանգվել եւ այլն, արդյոք գերիներ են դրանք միգուցե սպանված զինվորներ պատերազմի ընթացքում։ Անդրանիկ Քոչյանը սենց շատ ինքնավստահ սյուզի, ես ձեզ կտամ հարցազրույց եւ կարդամ այդ մասին։ Ասում շնորհակալ եմ, հիմա անդրադառնանք ինչու է թաքցել իշխանությունը, ու ինքը պարբերաբար փորձում է, ինչպես ասում են, ջրել կամ ցրել թեման։ Եվ երբ որ իմ հարցապնդումը շարունակում եմ ու Փարքասու այդ պահին լրագրողական համերաշխություն կար, որևէ մեկը չմիջամտեց իմ հարցը լղոզելու համար, Անդրանիկ Քոչարյան որոշում է, որ ես պիտի Ղուրբանը լնեմ Ղուրբանատեղին իր որդիներին, որոնցից մեկն ի դեպ կասկածելի հանգամանքները մի քանի անգամ տարկետում է ստացել, որպեսզի ծառայության չմեկնի, եւ դրա մասին մենք ունենք հրապարակում հետաքննություն արված Երևան Today-ում, սկսում է ինձ Ղուրբան անել իր տղերքին, հետո ինձ մազերս կտրելու համար Վարշավիրանոց է ուղարկում, ասես մի քանի ցինիկ, անիմաստ արտահայտություններ, 1, 2, 3 կարող ենք ժպտալ, կարող ենք հեգնել, կարող ենք, բայց հետո տեսնում ես, որ դրանք դառնում են TikTok-ի ինչ-որ հիմար վիդեոներ, հիմար եմ ասում, որովհետև հիմար են այն մարդիկ, որոնք հենց կտրում են միտումնավոր եւ լրագրողին փոքրացնելու, լրագրողի մասշտաբը նեղացնելու համար այդ վիդեոներով փորձում են հանրային կարծիք ձևավորել, ինչպես իմ ավագ գործընկերն ասաց, լրագրողի եւ լրատվամիջոցների նկատմամբ սրանք արշավներ են, սրանք շատ խելոք մտածված արշավներ են, որ ես վստահ եմ, ելի արվում են հատուկ տեխնոլոգիական լուծումներով։ Մինչև հիմա ես նստում եմ տաքսի կամ միջավայրերում հայտնվում եմ ինչ-որ առիթների, ինձ անդադ դրանով են դիմում եւ հիշեցնում ու ծաղում, ես շատ վիրավորվում եմ, նախ 20 տարի աշխատում եմ, ունեմ բազմաթիվ հետաքննական նյութեր, ունեմ բացահայտած ինֆորմացիաներ, որոնք դարձել են թե պաշտոնանկության պատճառ, թե դարձել են այդ թվում գլխավոր շտաբի պետի տեղակալը եւ այն հետեւած գործընթացը, որը փաստորեն անավարտ մնաց, Իրա Խաչատրյանի մասին է խոսքը, եւ Սաթիկ Սեյրանյանի հետ եմ աշխատել 168-ում, կարող են բազմաթիվ նյութեր հիշել, որոնք ընդհանուր դատական գործընթացներ են, մի խոսքով հիմքեր են դարձել։ Հիմա այս լրագրություն արած մարդուն սկսում են մազերը կտրել եւ այլն, այս թեթև սոլիկ վիդեոներով ընկալում ձևավորել մեր մասին, հասկանում եք, շատ վիրավորական է։ Ընդ որում այդ պատգամավորների 90%-ը չի ճանաչում ու չի կարդացել։ Հենց որ հարց ես տալիս, ասում է դու լրագրող չես, ես քեզ լրագրող չեմ համարում, ինչ որ Արտուր Հովանիսյան կա, որ կներեք, ես այդ տղայի գործունեությանը ծանոթ չեմ, ու դուք ինչ ես, դու լրագրող չես, դու ես չես, դու ինչ ես, հարց չկա, ոչ մի բան չենք, բայց հավատարմագրված ենք եւ պարտավոր եք պատասխանել։ Մի խոսքով Այո, եւ իրենց լրագրող համակարգը դու լրագրող չես։ Հա, ինքը պետության համար, այո, այդ թյուրիմացությունը։ Դե համարենք, որ սրանք ճակատագրի հեգնանքով ստեղծված ինչ որ իրավիճակ է, որը կարճ կյանք կունենա, բայց այս պահին պատկերացնում եք դու որպես լրագրող, որպես կին, որպես մայր, սրանք ի վերջո Google-ի աշխարհում եւ տեղեկատվական տեխնոլոգիաների աշխարհում ստեղծված ինֆորմացիաներ են։ Այսինքն վաղը մյուս օրը մեր ստեղծած արժեքը չի ունենա հիշողություն, որովհետեւ ինտելեկտուալների քիչ են, կարծացողների քիչ են կամ դատախազության ջրած գործերով սրանք ուղղակի մեռնում են այս քրեական գործերը, բայց մնում են այս ծանծաղ նյութերը, վարսավիր, մազֆենել, չգիտեմ, terrorist Չմոռանանք մենք մի իշխանության օրոք ենք աշխատում, որ ոչ միայն
պատերազմի միջով մեզ անցկացրեց, մեզ վիրավորեց, ծաղրեց, հեգնեց, սահմկեց, ինչ ուզեց, ոնց ուզեց արեց մեր հետ։ Մենք մի իշխանության օրոք ենք աշխատում, որի արդարադատության նախարարը օրինակ ասում է, որ խոսքի ազատությունը դա բացարձակ արժեք չէ, եւ օրինակ լրագրողների տեղաշարժման սահմանափակումներ, ասենք մեզ մոտավորապես 6 քառակուսի մետր կամ 10 քառակուսի մետր տարածքում թողնել եւ աշխատանքի համար իբր պայման ստեղծելը, ինքը լրիվ արդարացրեց իշխանության համար եւ ասաց, որ դա պետության պաշտպանության հարց է։ Անվտանգության մարմինները գտել են այստեղ որոշակի ռիսկեր եւ եթե հիշում եք նա մեզ նույնացրեց Նաիրի Հունանյանի հետ, որը բացահայտ տերորիստական ակտ է իրականացրել, այսինքն կան տեսարանները, տեսանյութերը եւ այլն եւ երկրի հանդեպ այսպիսի տերորիստական ակտ իրականացած Նաիրի Հունանյանի հետ մեզ համեմատում է իրեն շարունակում է Նիկոլ Փաշինյանը, հետո շարունակում են մնացածը, մեզ ահաբեկիչ են անվանում, մի տղա էլ կա, որի անունը չգիտեմ, մինչև հիմա 2 սրոք արդեն պատգամավոր է, ասում էր, որ լրագրող կա, ես որ միջանցքում տեսնում, ինձ թվում է հեսա գոտին կբացի ու սկտրակեմ։ Ենթադրում եմ էդ էլ ինձ էր վերաբերում, չմոռանան Գագիկ Ջահանգիրյանն էր իմ մազերից լարվել եւ այլն եւ շատ ապուշ եւ պրիմիտիվ արտահայտություններով չմոռանանք նաեւ լրագրողների հանդեպ սահմանափակումներ ոչ միայն օրենսդրական նախաձեռնությունով իրանք շփթ ամրագրել են դարձրել օրենք, նաեւ նոնսենս էր, երբ ինձ զրկեցին հավատարմագրումից եւ ես կհիշեմ իմ գործընկերների այդ նկատառումը, որ մեր մեջ էլ արդեն կատու է անցել սև եւ մենք լրագրողներով այլևս ոչ միայն ընկերներ չենք, մենք հացի ընկերներ չենք, մենք ընտանիքներով գնալ գալ չունենք։ Այո, Նիկոլ Փաշինյանին հաջողվել է նաեւ մեր հարաբերությունների ամենազգայուն դաշտ մտնել։ Մենք նաեւ իրար ոչ միայն չենք սատարում, հնարավորինս փորձում ենք ոչնչացնել թիկունքի հետևում։ Դե որովհետեւ ինքը մեդիա լաբում է աշխատում սորոսական ինչ-որ ակունքներից ծնվող, դե որովհետեւ մնացած երանք բավականին լուրջ գումարներ են ստանում հարգելի հետևորդներ, եթե մենք ստանում ենք համեստ աշխատավարձեր եւ աշխատում ենք, նաեւ որպես քաղաքացի մենք մեզ ինքնադրսևորելու առիթն ու հնարավորություն ունենք, նրանք աշխատում են որպես ծածկող, զսպող, թաքցնող, ինչ կարող են անում են, մեջքի ետևում են, սկսում են մեզ քննարկել որպես չստացված լրագրողներ կամ քաղաքական գործիչների վերածված լրագրողներ, չգիտեմ այդ ձգտումները որտեղ են իրենք տեսել, համենայն դեպս 20 տարի մենք գոնե լրագրող ենք, իրենք չգիտեմ ով։ Եվ այսպես այս հարաբերությունները այնքան փչացրել են, ու չգիտես, հիմա դու ինչից խոսես, որտեղից սկսես, որտեղ ավարտես։ Ես շատ հաճախ խղճում եմ Սաթիկ Սեյրանյանին, որտեղ ինձ թվում է ամենածանր շրջանում, հա, ինքը հիմա պիտի ստիպված լինի եւ ազատության լրագրողին պաշտպանել, մեդիա լաբի, ինչ որ անիմաստ կայքերի լրագրողների իրավունքներ, հա, եւ իրենց լրագրող հռչակած падգամավորների իրավունքներ, որոնք շուտով հնարավոր է վերադառնան, օրինակ հաջորդ իշխանափոխությունից հետո վերադառնան ու իբր սկսեն լրագրությամբ զբաղվել։ Լենան Ազարյաններին օրինակ ստիպված եք պաշտպանել, խայտառակությունը, բայց նա իրեն ամեն ինչ հռչակել է, լրագրող իրավապաշտպան։ Կարճ ասած, ես չեմ տեսնում այս սիտուացիայից ելքը։ Ես միայն ստանում եմ մեղադրանքներ քաղաքացիներից, ընթերցողներից, նախկին գործիչներից, մշակութային գործիչներից։ Նրանք ասում են Սաթիկ Սեյրանյանը ինչու չմիավորեց ձեզ պատերազմից հետո կամ պատերազմի օրերին փորձեիք այդ մեղքի զգացումը չունենալ, ի վերջո ժամանակը մենք ենք կերտում, ժամանակը մենք ենք ցույց տալիս։ Ինչու չփորձեցիք պատերազմի իրական կողմը ցույց տալ։ Ասում եմ մենք $18000 չափ տուգանք ունենք մինչև հիմա, Սաթիկը $16000 չափ։ Եվ մենք չգիտենք սրատակից ոնց ենք դուրս գալու։ Ասում են դուք պետք է նաև նրան, այսինքն Նիկոլ Փաշինյանին նկատի ունեն, եթեր չհեռարձակեիք եւ ցույց չտայիք, այդ թվում Մարմյուզին են մեղադրում, երբ նա վախեցած, կծկված, կուչեկած, դեմքը ծռված, ելույթ էր ունենում ինչ-որ տարօրինակ հասցեից եւ սկսում էր ասել, որ մեղադրել զինվորներին, ամբողջ հայ ժողովրդի արժանապատվության հետ էր խաղում եւ ասում էր, որ թութք ունեին զինվորները պարտվեցին, կորոնակար պարտվեցին։ Ասում են դուք տվեցիք եթեր եւ դուք այս մարդուն վերակենդանացրիք։ Միգուցե ճիշտ են ասում, միգուցե սխալ, բայց սա պրոֆեսիոնալ դաշտ է եւ քանի դեռ այդ մարդը հրաժարական չի տվել, ուզենք թե չուզենք, նրա եթե դա իրական է շան հետ պարնել, պիտի հրապարակենք, նրա 5 մատով փիփերթ ուտելն էլ պիտի հրապարակենք։ Թող նաև հասկանան ովքեր են այս մարդիկ, սա բնական վիճակը դա է։ Թող հասկանան, այ հարց է, որ այստեղ էլ ընկալման խնդիր ունենք։
Ես չգիտեմ ելքը որն է, ես ուղղակի գիտեմ, որ մենք ունենք խորհրդարանում եւ կառավարությունում նրանց հետ աշխատելու, գործող իշխանության անդամների հետ աշխատելու, որոնք տարբեր կալիբրերում։ Մենք ունենք նրանց հետ լուրջ խնդիր, լուրջ կոնֆլիկտ։ Եվ այս կոնֆլիկտը որևէ կերպ չի հաղթահարվում։ Չգիտեմ սրա ելքը որն է, բայց ես այլևս ապավինում եմ ընդամենը ժամանակի զորությանը եւ սպասում եմ, որ իրավիճակը կփոխվի եւ դա կփոխվի զուտ հանրային ընկալման հաշվին։ Մենք այլևս անզոր ենք հարգելիներս։ Շիշ բռնողի հետ այդ մականունը կրող պատգամավորի հետ միջադեպից հետո ինձ անձնական վիրավորանքները կամ իմ գործընկերու որդու լուսանկարներով սարքած կեղտոտ հերյուրանքները սոցցանցերով մենք ամեն ինչ կարող ենք մարսել, որովհետև կա սթափ գիտակից հասարակություն եւ մենք շարունակում ենք նրանց համար եւ մյուսների համար աշխատել։ Մենք ամեն ինչ կուլ կտանք, բայց մենք նաեւ ուզում ենք հավատալ, որ մեր աշխատանքը ի վերջո արդյունք տալիս է։ Մեզ շատ հաճախ ասում են քաղաքական գործիչներից շատ հավատում եւ վստահում ենք ձեզ։ Ես ուզում եմ հավատալ դրան եւ շարունակելու եմ նույն էնտուզիազմով աշխատել։ Դա աստված, որ իրավիճակ փոխի, որտեղ մենք հավատացեք կնոկա սեղմելով երկրում հարցեր լուծող, երկրում անդադ հողը զիջող պետության ղեկավարի հետ ուղղակի անզոր ենք։ Շնորհակալ եմ այս քննարկման համար։ Եվ ես հույս ունենամ, որ մի անգամ օրինակ Դավիթ Դուգայանը Աբրահամյանին կհրավիրես, որը լրագրող էր ներկայանում եւ սպառնում էր ինձ օրինակ ստատուսով նամակներով, որ մենք իրեն հիշեցնում ենք Նիկոլին աջակցելու մասին, այսօր ինչ-որ բարի փերի է դառել։ Հույս ունենամ մի օր կհրավիրես ազգային ժողովի այն պատգամավորներին, որոնք ներկայանում են լրագրող, բայց թերթում են ոչ միտեղ իրենց գրած ոչ մի բանը չկա։ Մենք մարդկանց կյանք ու ճակատագիր ենք փոխել, մենք աջակցել ենք նյութ չգրելով անգամ, պաշտպանել ենք հանրային շահ եւ հանրային կարծիք ենք ձևավորել, բայց այս մարդիկ լրագրող են հանդես գալիս ու չգիտեն թե որտեղ են այդ լրագրողները եղել։ Շնորհակալ կլինեմ, եթե մի օր մեզ տաս այդ հնարավորություն, թե խորհրդարանում մենք չունենք, նրանք բարձր դասին էլիտար ներկայացուցիչները եւ նրանց հետ մենք կոնտակտի։ Ես արդեն 1.5 տարի է որևէ քպեականի չեմ հյուրընկալել, վերջին կես տարում նույնիսկ իմ հաղորդումը եթե չի հեռարձակվում եւ ես հրապարակային հայտարարությամբ էի հանդես եկել, որ պատերազմից հետո ես որևէ քպեականի հետ չեմ կարող հարցազրույց անել։ Դա ինձ համար ներքին բարոյական խնդիր է, այսինքն ես պիտի կեղծեմ ստիպված, ես չեմ կարող իբրև քաղաքացի իմ զգացմունքները պարտակել, խորտակել եւ ինձ դիրքավորել իբրև լրագրող, դա անհնար է։ Ես ինքս ինձ կհակասեմ եւ ինքս ինձ այդ կոնֆլիկտի մեջ կմտնեմ, դրա համար ցավոք Սյուզի ջան, քո այդ ցանկությունը չեմ կարող իրականացնել։ Այսինքն այստեղ մեր երազանքը։ Դե եթե ոչ Գայանի Աբրահամյանի մյուսներին իշխանը մեր շրջանակներին, եթե նրանք խելամիտ են, ձեր ասած գործիչներին ամեն դեպքում ոչ, նրանց հետ զրուցելու բացարձակ ցանկություն չկա, շատ կանխատեսելի են նրանց բոլորի տեքստերը, դուք էլ շատ լավ գիտեք։ Իրենք ասում են, որ մենք տաբու ունենք, վերևից ասված է, որ այսինքն։ Դե տաբուների մասին իրենք շատ լավ գիտեն հավանաբար, որովհետև դա իրենց գործելակերպն է, ինչևէ Սյուզի խոսքը ամեն դեպքում ամենատուժած մարդն է երևի ես մեր ամբողջ շարքում ես առաջին ձեռքից տուժած, բայց հավանաբար ամենահուսաբար եւ ոգեվորիչ ելույթներ միաժամանակ համբերություն մաղթենք մեր բոլոր գործընկերներին, տոկունություն եւ հաստատակամություն մաղթենք մեր գործի մեջ, ինչպես մեր բոլոր գործընկերները այսօր նշեցին, մենք երբեք լավ ժամանակներ չենք ունեցել մեր մասնագիտությունը մեր պես երկրում, որը հիբրիդային երկիր է կամ դեպի արդեն կոնսոլիդացված ավտորիտարիզմ է ձգտում, ինչպես միջազգային իրավապաշտպաններն են ասում, լրագրողները տոտալ ճնշման տակ են մշտապես, մենք մեր այսօրվա, այո, մենք մեր քննարկումն էլ վերնագրել ենք մամուլը մամլիչի տակ զսպաշապիկ խոսքի ազատությանը։ Իրոք մենք համեցեք։ Լրատվամիջոցները էլի ինչ-որ մարտահրավեր են հաղթահարում, Տիկին Զոհրաբյանը բերեց օրինակ Սողոմոն Թեհլերյանի արձանի, նաև Մոնթեի հետ կապված հիշատակումների, բայց հասարակորեն մենք հասկանում ենք, որ պետք է ընդունենք, որ նաև Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաներ նախկին ու ներկա հայ-թուրքական իրենց հաշտեցման գործընթացների ընթացքում որպես նախապայման նշել են նաև Սողոմոն Թեհլերյանի արձանի ապահովտաժումը։
հետևաբար սպասենք, որ ոչ միայն դա իրականանա, այլ որևէ մեկը, եթե կարծիք բարձրաձայնի սոցիալական ցանցում, անպայման բլոկի կենթարկվի։ Նաև օրինակ լրատվամիջոցներ կան, որոնք այդ Մոնթե Մելքոնյանի վերաբերյալ որևէ հրապարակման համար, օրինակ նաև ղեկավարած լրատվամիջոցը խիստ նկատողության է դարձյալ արժանացել Facebook-ի կողմից, տեսեք, փաստորեն ստացվում է, որ այդ սոցիալական ցանցը այստեղ աշխատում է որոշակի կառույցների հետ։ Այդ թվում կառավարության առընթեր այդ ՊՕԱԿ-ի հետ, որը ֆեյքերի ՊՕԱԿ անունն է կրում, մեդիա նախաձեռնությունների կենտրոնի հետ եւ Դանիել Իոնիսյանի իրազեկ քաղաքացիների միավորման հետ, որոնք ապելության խոսքի դեմ ինչ-որ ծրագրեր են անում։ Սա նշանակում է նույնիսկ այս խնդիրը վեր է մամուլի խնդիր լինելուց, որովհետև տեսեք Թուրքիայի այդ նախապայմաններին համահունչ եւ Ադրբեջանի դրած որևէ ժամանակահատվածում նախապայմաններին համահունչ քաղաքականություն է իրականացում լրացնելով տոտալ հանրային խոսքը այդ իրենց ցանկալի ուղղությամբ որտեղ տեղեկատվությունը սա լրջագույն վտանգ է դարձյալ մենք կարող ենք հայտնաբերել որ օրինակ ասենք նույն կարող համուր Սահյանի վերաբերյալ գրառումները փակվել չգիտեմ ազգային հայրենասիրական ցանկացած որևէ բան կարող է կանխվել սա լրջագույն մարտահրավեր է մեր լրատվամիջոցների համար եւ հանրության համար սա պետք է հասկանանք ինչպես են կանխում որովհետեւ Facebook-ներին այստեղից են տալիս ուղղված ինֆորմացիա Facebook-ներին մեծ հաշվով Հայաստանի շուկան չի հետաքրքրում իսկապես անկեղծ լինենք որտեղ փոքր շուկա է չի հետաքրքրում մեծ նույնիսկ մենք երբ որ խմբագիրներով 18 թվականի հեղափոխությունից հետո Մեծ Բրիտանիայում մենք եւ հանդիպեցինք Facebook-ի գրասենյակի ղեկավարի հետ իրենք ասացին որ նույնիսկ բաժին չունեն վրացական բաժին ու Վրաստանով զբաղվող բաժին ուներ եւ այլն մեկ աշխատակից էր որ հայերենին տիրապետում էր այսինքն նրանք այս շուկայով հետաքրքրված չէին ուղղորդվում են այստեղ մենք տեսանք նաեւ Facebook-ը լավագույնս օգտագործող Նիկոլ Փաշինյանը իր վերջին ժամանակ հարցազրույցի ժամանակ ոչ միայն փակել էր կոմենտները, հա, այդ սարքած հարցազրույց կոչվածը, որ լրագրողներից հարցեր են ուզում եւ ընտրողաբար պատասխանում է, եւ հրապարակի լրագրողը իրավունք չի կարող հնարավորություն չունի հակադարձելու, բայց դա է նույնիսկ այդ թատրոնը որ ներկայացրեց, մենք տեսանք ինչ fake, հա, արաբա, հնդկական ինչ-որ տրաֆիկ է կոմենտներ, գրողները, լայքերը, սրտիկները եւ այլն, հա, մենք պետք է լրատվամիջոցներս հասկանանք կամ նաեւ ճանապարհ որոնենք անվտանգության, մեդիա անվտանգության, մեդիա փորձագետների հետ խորհրդակցելով, ինչպես հաղթահարել այդ սոցցանցային հարթակները։ Մենք պետք է այդ ճանապարհը փորձենք գտնել, ինչպես անել, որպեսզի հասարակությունը ընթերցողը ուղիղ ճանապարհով մտնի հենց մեր կայքեր, որովհետև աշխարհաքաղաքական կենտրոնների կամ տվյալ երկրի, նույն մեր երկրի իշխանության կմահաճույքներից ելնելով կարող է նման խոչընդոտների առաջ կանգնել մամուլը։ Պետք է մենք միասնական մի ծրագիր մտածենք, հա, ինչպես անել, գուցե քարոզչությամբ եւ այլն, որովհետեւ այդ սոցցանցերը մենք տեսնում ենք լավագույնս որպես գործիք օգտագործում են մեր թշնամիները մեր դեմ, ներքին իշխանությունները իրենց խնդիրներն են լուծում դրանով, ոչ միայն լրագրողների ուղղությամբ լրագրողների հետ հաշվեհարդար են տեսնում այլև առհասարակ որևէ քաղաքացու եւ մեր քաղաքացիներին մենք պետք է ամեն կերպ հասցնենք այն, որ այս ամեն ինչի մասին մենք որ խոսում ենք, սա զուտ մամուլի խնդիր չէ, սա քաղաքացու խնդիր է, սա մեծ հասարակության խնդիրն է, երբ որ դուք հարգելի քաղաքացիներ կանգնում եք լրագրողի լրատվամիջոցի կողքին, դուք ձեր կողքին եք իրականում կանգնում, որովհետև այդ լրատվամիջոցները աշխատում են ձեզ համար, ձեր
ձեր օգնությամբ, հա, ձեր տեղեկացված իրավունքից են զրկում իշխանությունները, ահավասիկ ամեն անգամ հիշեք 44-օրյա պատերազմը եւ միգուցե լրատվամիջոցները, որոնք կարողանային ճշմարտությունը ողջ ձեզ փոխանցել, մենք այդ արհավիրքները այդ չափով չունենայինք եւ կարողանայինք շրջանցեինք փոխեինք։ Այսինքն հասարակությունը պետք է հասկանա, որ վաղը այս իշխանությունները որևէ քայլ երբ որ ձեռնարկեն, իրենք դուր չեն ունենալու, որ բացեն եւ գնան իրենց բողոքը լսելի դարձնեն։ Այնպես որ պետք է հասարակությունը հասկանա, որ մամուլին աջակցությունը ինքն իր շահերն է, իր շահերի կողքին է կանգնում եւ աջակցում է իրականում ինքն իրեն։ Շնորհակալ եմ։ Դիտարկում երբ որ ես ուզում եի Սողոմոն Թեյլերյանի վերաբերյալ դեբատը, հա, իմ էջում տանել, իդեպ ես ուզում էի նաեւ լսել մեկ կարծիք, որը իդեպ կա մեր հասարակության մեջ, որ ասում են օքեյ։ Այդ դեպքում եկեք, օքեյ է, եթե իրենց թուրք ինքնությունը վիրավորում է, եկեք ուրեմն կան կոնսենսուսի, Թուրքիայում էլ վերացնեն Քեմալ Փաշայի արձանը, Թալյատ Փաշայի արձանը։ Այսինքն ես ընդհանրապես ուզում էի իմ հարթակը տրամադրել adekvat քննարկման համար, բայց նույնիսկ դա թույլ չտրվեց։ Լսել նաև են կարծիքը, որ ասում են այո, մոնտաժելը ճիշտ է, եթե մենք գնում ենք բարի դերացիականության, բայց այնտեղ էլ թող Թալյատինը։ Հենց այսինքն ի սկզբանե համաձայն եմ Տիկին Սեյրանյանի հետ, զրկում են նույնիսկ բանական adekvat քննարկում հարթակ դառնալու, երբ որ ասում ես իմ հարթակը տեսանելի է, լսելի է, մեծ է, եկեք այստեղ նաև կողմնակիցները, հա, որ ապամոնտաժման կողմնակիցներն էլ իրենց կարծիքը, բայց դա քեզ թույլ չեն տալ եւ այո, շատ կարեւոր դիտարկում արեց Տիկին Սեյրանյանը, եթե պատերազմի 44-օրյա պատերազմի ժամանակ մենք ունենայինք բաց տեղեկատվություն, միգուցե ինչ որ փուլում արդեն օրինակ հոկտեմբերի 19-ին, երբ որ եղավ առաջարկ պատերազմը կանգնեցնելու եւ այդ դեպքում Շուշին եւ Հադրութը մնալու էին հայկական վերահսկողության տակ, եթե մենք իմանայինք, որ վտանգ է սպառնում, միգուցե այո հանրային ընդդզում կլներ, հասարակական ընդդզում կլներ, զոհեր չէին լինի, միտինգներ կլիներ եւ միգուցե իշխանությունը կկարողանար, հա, լսել հասարակության ձայնը, բայց մինչեւ 44 օր մեզ ասում էին հաղթելու ենք։ Իմիջիայլոց դա այն գործընթացն է, որը տեղի ունեցել 92 թվականի ամռանը, երբ մարտադաշտում մենք լեղի մի կեսը կորցրել էինք, Երևանի կենտրոնում ցույցեր էին, դա չէր խանգարում մարտական գործողություններին, դրա արդյունքում պաշտպանության նախարար փոխվեց, ինչը բեկեց պատերազմի ընթացքը, այսինքն նորանկախ Հայաստանը տեխնոլոգիական շատ ավելի քիչ հնարավորություններով, բայց տասնյակ հազարավոր տպականակ ունեցող թերթերով իրեն թույլ տվեց, այն ժամանակ իշխանությունը հասկացավ, որ չի կարելի արգելափակել կամ կեղծել տեղեկատվության հոսքը։ Այս իշխանությունը, որի մի մասը լրագրողներին լավ իմանալով խոսքի արժեքը, արգելափակեցին։ Մի դրվագել Տիկին Սեյրանյան, կարծեմ 168-ներ գրել, որ Պաշտպանության նախարարության կայքից հեռացրել են առաջին Արցախյան պատերազմի ժամանակագրությունը։ Այսինքն տեսեք, խոսքը միայն Facebook-ին չի վերաբերում։ Խոսքը վերաբերում է ընդհանրապես պաշտպանական տեղեկատվությանը։ Մենք հավանաբար ինչպես են բառնում պատմության խանգարում ինչ է կատարում, ախիլներից ինչ են կորում։ Մենք երևի չզարմանանք, եթե հավանաբար պետական կայքերում, ասենք ԱԳՆ-ի նախագահի վարչապետի շուտով նաև Արցախի մասին աղճատված տեղեկատվություն կամ ընդհանրապես տեղեկատվության բացակայություն, հայոց ցեղասպանության մասին տեղեկատվության լրջագույն վերանայում տեսնենք եւ այլն։ Բայց սա Սա փոքր-ինչ այլ քննարկման թեմա է, շնորհակալ ենք հարգելի գործընկերներ, այս արդյունավետ կարծում ենք քննարկման համար եւ մեզ բոլորիս եւ մեր գործընկերներին մաղթենք տոկունություն, հաստատակամություն, համբերություն, ուշադրությամբ կհետևենք մի քանի շաբաթից Հայաստանի ժուրնալիստների միության համագումարին եւ նախագահի ընտրությանը։ Հաջողություն Տիկին Սեյրանյանին։